Հունվարի 19-ին Մայրաթոր Սուրբեջ միացնում Գարեգին երկրորդ ամանային հայոց կաթողիկոսն ընդունեց Անգլիայի Դարեմի համալսարանում աստվածաբանության ոլորտում փիլիսոփայության դոկտորի կոչմանն արժանացած Մասիացոտնի թեմի առաջնորդ Գևորգ եպիսկոպոս Սարոյանին։ Սրբազանը նորին սրբությանը ներկայացրեց դոկտորական թեզը հաջողությամբ պաշտպանելու վերաբերյալ համալսարանի տրամադրած վկայականները։ Ամենայն հայոց հայրապետը կարևորելով սրբազան հոր գիտական ձեռքբերումը ընդգծեց, որ աշխատությունը հնարավորություն կընձեռի միջազգային հանրությանը և աստվածաբաններին ավելի լավ ծանոթանալու ներսես մեծ հայրապետի բարեխնամ գործունեությանը։ Գևորգ եպիսկոպոսի դոկտորական թեզի թեման կրում է հայոց եկեղեցու մարդասիրական մշակույթի ծագումը, ներսես մեծը և հունական ազդեցության խնդիրը, վերնագիրը։ Առհասարակ ներսես մեծի մասին եկեղեցու պատմաբանները միշտ գովասանքով են խոսում և ասում են նրա շնորհիվ քրիստոնեությունը դարձավ ժողովրդական կրոն։ Ինչ արեց ներսես մեծը, հիմնեց բարեգործական հաստատություններ, հատկապես սոցիալական խոցելի խմբերի համար, աղքատներ, ճանապարհորդներ, օտարականներ, այրիներ, որբեր, ստեղծեց կառույցներ, որոնք պետք է սրանց խնամքով զբաղվեին։ Հետազոտողի համար հայոց 4-րդ դարը ինքնատիպ ու հետաքրքրական շրջան է, նշեց սրբազանը։ Ներսես մեծով նրա բարեխնամ գործունեությամբ իսկական եկեղեցական շարժում սկսվեց։ Աղքատանոցներ, հիվանդանոցներ, բորոտանոցներ, օտարանոցներ, այսինքն կացարաններ օտարականների և ճամփորդների համար, այրիների և որբերի բարեխնամ հաստատություններ են գործել Հայաստանում ներսես մեծի շնորհիվ։ Իր համեմատական ուսումնասիրության մեջ Գևորգ Սրբազանը քննության է առել նաև տվյալ ժամանակաշրջանում քրիստոնեական եկեղեցիների փոխազդեցության խնդիրը։ Ներսես մեծը հենց ինքը հունական ոսանքի լավագույն ներկայացուցիչներից մեկն է եղել։ Երբ որ ներսես մեծի գործունեությունը դիտում ենք արևելյան քրիստոնեության պատմության մեջ, տեսնում ենք, որ նույն շրջանում նմանատիպ շարժում կեսարիայում է սկսում Բարսեղ մեծով, փոքր հայքում է սկսում Եստաթիոս Սեբաստացիով։ Իմ թեզի մեջ ես քննարկում երկու տեսակետներն էլ, նախ պաշտպանում եմ տեսակետը, որ ներսեսը Բարսեղից չէր կարող ազդվել, որովհետև կար ժամանակագրական տարբերություն։ Սակայն ցույց եմ տալու ներսեսի և Բարսեղի հաստատությունների միջև ինչ խորը նմանություններ կան։ Քննարկում եմ նաև Եվստաթիոսի ու ներսեսի կապը, ցույց եմ տալու, որ չկա որևէ վկայություն, որը թույլ է տալիս, որ ներսեսի ու Եվստաթիոսի միջև կապ տեսնել։ Ուսումնասիրության մեջ սրբազանն անդրադառնում է նաև ներսեսյան կառույցների ճակատագրին և բոլորովին նոր թեզ է առաջարկում, ըստ որի դրանք շարունակել են գործել պապ թագավորի ռեֆորմներից հետո էլ։ Նախ սկսել են ներսեսի մահից հետո պապի ռեֆորմները, երկրորդ ներսեսի մահից մի տարի հետո պապին սպանել են արդեն։ Այսինքն այդ ինչ որ Բյուզանդի մոտ գտնում ենք այդ նկարագրությունը, որ պապ թագավորը իսպար արգելեց այդ բարեսիրական կառույցները, ամենայն հավանականությամբ մի կարճ շրջանի են վերաբերում, որովհետև հետագա աղբյուրները 5-րդ դարի հենց աղբյուրները թույլ են տալիս խոսելու, ասենք, ուրկանոցների մասին, իսկ ավելի հետագա աղբյուրները հիվանդանոցներ, այսպես և այսպես շարունակ։ Այսինքն աղբյուրների ուսումնասիրությունը թույլ է տալիս մեզ պնդել, որ բարեսիրական մշակույթը շարունակվել է։ Հանդիպման ընթացքում նորին սրբությունը գոհունակությամբ արձանագրեց, որ հոգևոր ծառայությանը զուգահեռ եկեղեցականները ծավալում են նաև գիտական գործունեություն, հորդորելով Գևորգ Սրբազանին նոր ուսումնասիրություններով արգասավորել անբարած գիտելիքները։ Սրբազանն էլ խոստովանեց տարիներ առաջ հենց վեհապար հայրապետի հորդորով ու օրհնությամբ է շարունակել գիտական ուսումնառությունը, արտերկրում ստացել բակալավրի, մագիստրոսի, այժմ էլ դոկտորի տիտղոսները։ Նորից վեհապար հայրապետի օրհնությամբ, աջակցությամբ և տնօրինությամբ ստացել է իմ բակալավրի և մագիստրատուրայի աստիճանները տարբեր համալսարաններում՝ Լիդս և Օքսֆորդ։ Ուրախ եմ, շնորհակալ եմ, որ վեհապարը այդ հավատքը ուներ իմ հանդեպ և ես աշխատեցի ու կարծում այն ինչ որ ձեռք եմ բերել, դա պիտի ծառայի միանշանակ հայ եկեղեցուն, հայ հավատացյալին, մեր ազգին, մեր երկրին։ Հերմինե Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։